Հայաստանի համապետության, մեր պետության թիվ 1 սպառնալիք է մտնում տարածքում, որի փաստերը չափազանց շատ են Հայաստանի ինձ համար կյանքը, ուրեմն եվ այս մարդկանց համար, այս բոլոր մարդկանց համար, տեսնում ենք, ցերեկվա ժամը մարդիկ հավաքվել են իրենց իրավունքների պաշտպանության համար, ժողովուրդ ջան, Տիխնդրեմ պարոն Հովհաննես Սուրդոյան այլևս մուտք քանի հանցագործության մասին կամ հանցակցության մասին այս գործը և սպասենք դուրս կգա և մենք ուրեմն կշարժում ենք մյուս անգամ մեր հանդիպման մասին քիչ հետո կասենք